գործընթացների տրայեկտորիայի վրա շատ լուրջ ձևով ազդեցին։ Ու օրինակ այն դիսկուրսը, որը որ մինչև է դեր տարվում ընդրությունների հետ կապված, մարդիրանքների հետ կապված, արժանապատվության հետ կապված եւ այլն, իրավունքը շեղեց, ինքը շատ ավելի կոնկրետացվեց, որովհետեւ առաջացան շատ ավելի կոնկրետ դեպքեր, այն է քաղաքանտարկյալներ, այն է մարտի 1-ի հետևանքով զոհված մարդիկ, այն է փակված ազատության հրապարակ, չգիտեմ, խեղդված լրատվամիջոցներ եւ այլն եւ այլն։ Այսինքն շատ ավելի կոնկրետ բաներ առաջացան ու ինքը այդ դիսկուրսը սկսեց տրանսֆորմացվել, տրանսֆորմացվեց մի բանի, որը շատ հստակ սահմանված, կառուցված ու բովանդակություն ուներ ու ունի մինչեւ պաստորեն 2011-ի մայիսը։ Հիմա չեմ ասի, որտեղ է հատված արդեն, այդ հատվածին չեմ առաջացել։ Դրա համար նաև 2008-ից հետո սկսեց որոշակի երկատուն հանային դիսկուրսում, այսինքն այն ամենը, ինչ որ այդ սահմանների, այդ շրջանակի մեջ չէր տեղավորվում, ինչ որ ելքեր էր փնտրում դեպի ալտերնատիվ հարթություն, այդ ալտերնատիվ քննարկումների մակարդակ։ Ու եթե նայենք, տեսնենք, որ այն ամենայնիվ որոշ թեմաներ այդ հենց ավտոնոմ զարգացումներ ունեցան ու չեն ասոցացվում այն հիմնական քաղաքական դիսկուրսի հետ, որը որ Հայաստանում կամ միջև էսօր, օրինակ էկոլոգիական հարցերը, չգիտեմ, տաքսիստներ եւ այլն, ելի շատ կոնկրետ հարցերի մասին եմ խոսում, որոնք որ այնուամենայնիվ ամենօրյա կյանքին կամ բան ռեակտիվ լուծումներ պահանջող խնդիրներ են, այսինքն եղավ որոշում, ստացվեց հակազդեցություն հասարակության կողմից, բայց ինքը դուրս էր այն դիսկուրսից, որը որ ընդհանում էր կոնգրեսի եւ իշխանությունների միջեւ։ Հիմա վերադառնամ իմ ոչխարներին։ Այդ առաջին ելույթի ժամանակ, ելույթից հետո միանգամից հաջորդեցին թե Քոչարյանի, թե Սարգսյանի, թե պրոիշխանական մամուլում դեր գտած մի քանի հոդվածներում ձևակերպումներ, որոնք որ մի ձևակերպումը հանրահայտ Քոչարյանի ասած, քանի լուսավորված փողոց կար Երևանում, Պետրոսյանի օրոք ու քանի լուսավորված փողոց կա իմ օրոք, այդ մի շատ ցայտուն օրինակ է։ Մյուսը Սերժ Սարգսյանի արձագանքներն էր, որ Պետրոսյանը ասեց, որ եթե բոլոր ընդդիմադիր ուժերը կոնսոլիդացվեն իմ շուրջ, ես 3 տարի հետո հրաժարական կտամ, Սերժ Սարգսյանը արձագանքեց դրան, որ երևի 3 տարին դրան բավարարը Ղարաբաղը հանձնելու համար։ Այդ ամիսը նաև որոշակիորեն դուք պատմում եք Հակոբյանի ֆերի առաջացման մասին։ Ինչպես Հակոբյանի ֆերի առաջացման։ Չէ, հիմա ես պատմում եմ։ Հիմա ես արդեն կամացկանաց արդարադրնեմ այդ թշնամու ընկերոջ կերպարի օգտագործման, որովհետև դա որոշակիորեն նաև խթանեց դեպրեսիանը արդարնա, շատ ավելի էմոցիոնալ ստացվեց այդ այս դեպքում արդարձը, հեսա կասեմ, որովհետև Պետրոսյանը, որը որ հայտնի է իր բավականին մանրամասն գիտականացված բացատրությունների ձևակերպումներին, ում ելույթները ընդհանուր առմամբ շատ հաճախ հիշեցնում են հա գիտական ձևույթներ կամ դասախոսություններ, օրինակ այդ պրոտուրքականության մեղադրանքներին արձագանքեց, որ հետևակետ սա կոնկրետ այդ ձևակերպումը ասեմ, որ պրոտուրքականության մեջ ինձ մեղադրում են մարդիկ, ովքեր իրենց կյանքի տևական հատված նվիրել են Թուրքիայի ծառայելու։ Այստեղ թուրք բառն է օգտագործում, շատ հետաքրքիր է, չնայած նկատում է ադրբեջանցիներին, հա, որովհետև խոսում է Սերժ Սարգսյանի ու Ռոբերտ Քոչարյանի մասին առաջին հերթին, ու ի նկատի ունի այն, որ իրանք եղել են կոմունիստական ֆունկցիոներներ ադրբեջանում։ Այստեղ պաստորեն թուրք եզրը դուրս է գալիս, ինչը ասում եմ, բացարձակ նման չի Տեր Պետրոսյանի սովորական ռետորաբանության։ Ու այստեղ այդ թուրք ձևակերպումը որոշակիորեն հուշում է, որ այդ ընդհանուր թշնամու կերպը, ու դրանից հետո ինչ է դարձյալ, անդրադարձ է կատարվում ոչ թե իր վերաբերմունքին Ղարաբաղյան հարցի, այլ հայ-թուրքական հարաբերություններին, ու նշվում է, որ մինչև այդ հարցերը քննարկելու հնարադառնալ Պետրոսյանը իր կենսագրությունից է որոշ փաստեր բերում, իր ծնունդների կենսագրությունից,
հուսալերցի լինելու հանգամանքները պատմում եւ այլն եւ այլն, այսինքն այդ որոշակի նույնականացումը տեղ ունենում երկու արտաքին ճշտամիների կերպարներ, այսինքն թուրք ադրբեջանցի միավորումը, թուրք տերմինի անվանման տակ, իսկ թուրք տերմինը ձևակերպման որպես ճշտամ, բայց սա եզակի դեպք է, որովհետեւ սովորաբար շատ ավելի ամորֆ արտաքին ճշտամ ձևակերպումը, շատ ավելի քիչ էմոցիոնալ է ու ավելի հիշեցնում է ոչ թե ճշտամի ձևակերպումը, այլ ավելի հիշեցնում է հակառակորդ ձևակերպումը, այսինքն ավելի բանա, ավելի քիչ պերսոնիֆիկացված է արտաքին ընկերոջ կերպարի օգտագործման տեսանկյունից, այնտեղ նո բացահայտորեն մի քանի տարբերակներ կան, հա, մի տարբերակը դա արևմուտքն է որպես այդպիսին, բայց այդ արևմուտք տարբերակում ելի բաժանումներ կան, մասնավորապես բաժանվում է Միացյալ Նահանգներ առանձին, Եվրոպա առանձին, Եվրոպան էլ է բաժանվում Եվրամիություն, ՕԲՍԵ կառույցների, դրանք ավելի սիտուատիվ օգտագործումներ են։ Եվ այդ մի կողմից, այդ մի բլոկն է, մյուս բլոկը Ռուսաստանն է։ Ինչի եմ տենց առանձնացնում, որովհետև դիմելու, այսինքն այդ ապելացիվ մանդատակում հստակ տարբերությունը զգացվում նրա մեջ, թե ինչպես Ադեր Պետրոսյան դիմում Ռուսաստանին, ինչպես Ադեր Պետրոսյան դիմում Արմենիային։ Ռուսաստանին դիմելու հիմնական ցուցիչները, այսպես ասենք, ընկեր, ընդհանուր պատմություն, ընդհանուր ավանդույթներ, որոշ չափով ընդհանուր մտածելություն, այդ բանը, հա, այդ էմոցիոնալ բեքգրաունդ ունի։ Արևմուտքին դիմելուց ավելի արժեքային համակարգին ապելացարվում, ժողովրդավարություն, ընտրություններ, այսինքն այն բոլոր կանոնները խաղի, որոնք որ Հայաստանը որդեգրել է հետևելով արևմուտքին իր այդ ինտեգրվելու գործընթացին։ Մի կարևոր հետաքրքիր էլեմենտ կա, դա Եվրոխորհրդի անկանոն է, որովհետև Պետրոսյան մի քանի անգամ տարբեր ելույթներում անդրադառնում է նրան, որ Եվրոխորհրդը սխալ անկալում Հայաստանը, այն առումով, որ ընկալվում է որպես օտար կառույց, այն ինչ Հայաստանը կոնստիտուցիայի անդամ է ու ինքը ու լի իրավ անդամ է, այսինքն ինքը համիսամ է դրա վարկակցիչ մաս ու իրեն դա արձագանքեր մեղադրանքների, որ իշխանությունների կողմից մեղադրանքների, որ մեր վրա մաֆեկտացիս բերում, դա դրան անդրադառնալ Պետրոսյան ասեց, որ Հայաստանը Եվրոխորհրդի անդամ է ու Եվրոխորհրդին բողոքելը, ՕԲՍԵ-ի դիտողական առաքելության բողոքելը, այս բարեկարգ հանցանում ոչ թե դրսից մարդ բերելու, այլ սեփական կառույցներից պահանջելու, որպեսզի իրենք ադեկվատ կերպով կատարեն իրենց կողմից ստանձնած պարտականությունները, այսինքն համապատասխան են այն խաղի կանոններին, որոնք որ իրենք Հայաստանին առաջադրել են Հայաստանին Եվրոխորհուրդ ընդունելու ժամանակ։ Բայց Եվրամիությունը որպես շատ հաճախ ընկալվում ու ներկայացվում է որպես ավելի հետքաշված, բայց ավելի արագ ու ավելի սկզբունքային որոշումներ ընդունող կառույց ի հակադրություն Եվրախորհրդի, դա էլ բավականին հետաքրքիր։ Ընդհանրապես ես ասեմ, իմ մոտ sense բարություն ստացվեց այս ամբողջ ընկերոջ կերպարի ուսումնասիրության ժամանակ, որ այնուամենայնիվ մտավախությունները Ռուսաստանի հետ կապված, հա, Ռուսաստանի որպես պրոբլեմային հետևանքներ առաջացնող գործընկեր դիտարկելը շատ ավելի հստակ է, ու դա զգացվում է նաև այն դիապազոնից, որով որ Պետրոսյան դիմում է եվրոպացիներին, բավականին մեծ ի տարբերություն ռուսներին, եվրոպացին դիմելուց մի ծայրահեղություն, եթե ֆիքսենք, դա բացահայտ քննադատումն է ու պանդումն է, որ մի կողմից դուք մեզ ինչի տեղ եք դրել, ինչ եք մեզ ընկալում որպես նիշ շեղրասը, և
մենք այսօր կերտում ենք ժողովրդավարություն, իսկ դուք եք ժողովրդավարությունը ժառանգությամբ եք ստացել այս